Երեխաները շատ են շարժվում, խաղում, վազվզում եւ առօրյա կյանքում հանդիպող ինչպիսի առարկաներ, ինչպիսիք են դանակը, մկրատը, կոտրված ապակու կտորները կարող են առաջացնել փափուկիսվածքների վնասվածք, որն էլ կարող է ուղեկցվել արյունահոսությամբ։ Արյունահոսության դեպքում ցուցաբերվող առաջին օգնությունը պետք է ներառի հետեւյալ հիմնական 3 քայլերը. Ուղղակի սեղմումը, ուղղակի ճնշում գործադրելու համար վնասված հատվածին տեղադրեք մանրազերծ անձեռոցիկ, որը պիտի ծածկի վնասված հատվածը 2 սանտիմետր շրջակցով, եւ ուղղակի ճնշում գործադրեք։ Այս գործողությունը թույլ է տալիս մեխանիկորեն դադարեցնել արյան հոսքը տվյալ արյունատարանոթով, իհարկե ժամանակավորապես։ Հնարավորության դեպքում բարձրացնելով վնասված հատվածը սրտի մակարդակից վեր, մենք ձգողականության օրենքի շնորհիվ փոքրինչ նվազեցնում ենք արյան հոսքը դեպի վնասված հատված։ Եթե վնասվածքը ստորին վերջույթի շրջանում է, կարող եք պարկեցնել երեխային եւ բարձրացնել ոտքը։ Այդպիսով մենք բարձրացնում ենք վերջույթը սրտի մակարդակից բարձր։ Խուսափեք բաց վնասվածքին անմիջապես դիպչելուց։ Երրորդ եւ ամենակարևոր կետը ճնշող վիրակապի տեղադրումն է։ Փաթույթային վիրակապի մի քանի պտույտով հարկավոր է ամրացնել ստերիլ անձեռոցիկը վնասվածքի շրջանում, այնուհետև շարունակելով ձիգ փաթաթել, տեղադրել մեկ այլ գործվածք, օրինակ մեկ այլ վիրակապ, ծալված, որը կօգնի դադարեցնել արյունահոսությունը, եւ շարունակել վիրակապել ճնշում գործադրելով։ Վերջում փաթույթային վիրակապը հարկավոր է հանգուցել վնասվածքի շրջանում։ Նշված քայլերը բավական են արյունահոսությունը դադարեցնելու համար։ Կարիք չկա վնասված մակերեսին լցնել այն միջոցները, որոնք բավականին շատ կիրառվում են Հայաստանում, ինչպիսիք են մոխիրը, սուրճը, շաքարավազը եւ այլն։ Արյունահոսության դեպքում առաջին օգնության քայլերը։ Ճնշում գործադրել։ Վնասված մակերեսի վրա դնել մանրազերծ անձեռոցիկ եւ սեղմել։ Խուսափել վերքին անմիջապես դիպչելուց։ Վնասված վերջույթը պահել սրտի մակարդակից բարձր։ Տեղադրել ճնշող վիրակապ։